Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մեկ երկու գրեթե կարելի է սկսել խոսելը, որովհետև չեմ սիրում, երբ որ ուղիղ եթերը սկսվում է, բայց անորոշ հայացքով նայում ենք առաջ։ Այսօրվանից սկսում ենք ուղիղ եթերների մոմի լույսի տակ շարքը, որովհետև Նիկոլ ժպն, այդ թուրքի ժպը Նիկոլը, դրա ժպը, թե չգիտեմ ինչ, Էրատոն և Ալիևը, համատեղ նոր ծրագրի են մեզ արժանացրել և մենք հիմա այդ ծրագիրն ենք փաստորեն, ծրագրի ականատեսն ենք լինում։ Ես այսօր համացանցում կարդացի, որ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի Հանրապետությանը էլեկտրամատակարարումով ապահովել, բայց առավոտից մեզ մոտ անընդհատ հովհարային անջատումներ էր, լույսեր են, լույսը անջատվում է, միանում է, անջատվում է, չես հասկանում, կարծես Լևոնն է եկել, և իշխանությունը նորից Լևոնի ձեռքին է, և մանկությունս եմ անընդհատ այսօր հիշել, որ լույս էինք մուրում, մոմի լույսի տակ դաս էինք սովորում, և երեկոյան, երբ որ արդեն համացանցից տեղեկացա, որ Ալիևը հայտարարում է, որ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի Հանրապետությանը էլեկտրամատակարարումով ապահովել, ապա ես հասկացա, որ Էրատոն էլ գտնվում է Սյունիքում, միգուցե բանակցություններն է ընտեղ վարում, քանի որ ընտեղից Ալիևը հիմա իրեն ավելի մոտ է, բանակցությունները կվարեն ու մեր երկիրը կմատակարարեն էլեկտրականությամբ։ Այսինքն, սա ևս մի ծրագրի մաս է հանդիսանում։ Սրանք անջատում են, հոսանքային անջատումներ են իրականացնում, նա ընտեղից բարի քեռի է և ասում է, որ ես ձեզ էլեկտրաէներգիայով կմատակարարեմ։ Եվ այդ ամենի մասին խոսեցի, ներողություն եմ խնդրում, որ մութ է, մոմի լույսի տակ պիտի խոսենք, որովհետև առավոտից անընդհատ ուզում էի խոսել ուղիղ եթերում, մի սահմռկեցուցիչ փաստի մասին, բայց չգիտես ինչի, բոլորը լուր են։ Ես համացանցից կրկին տեղեկացա, որ երեք հավաքներից մեկի ժամանակ Եղիշե Սամվելի Բոցինյանը, ով որ 44-որ տևած ցեղասպանության ժամանակ եղել է առաջնագծում, իր կյանքի գնով փորձել է պահպանել մեր սահմանների անվտանգությունը, ստացել է վնասվածք, այժմ հաշմանդամություն ունի, եկած է եղել Արցախից, Երևան է եկած եղել, որպիսի առողջական խնդիրներով զբաղվի իր, և քանի որ հայրենասեր մարդ է, հողի արժեքը լավ գիտի, աչքի առաջ ես վստահ եմ, որ բազում ընկերներ է կորցրել արյունաքանվող, նա հողի գինը գիտի, հայրենիքի արժեքը գիտի, և երեք գտնվել է պայքարի առաջնագծում մայրաքաղաքի հրապարակում հանրապետության, սակայն Նիկոլի կողմից վարձված թուրք ոստիկանները ծեծի ջարդի ենթարկելով Եղիշե Սամվելի Բոցինյանի տարել են ոստիկանություն։ Այժմ այս հերոսը, կենդանի լեգենդ հերոսը գտնվում է հիվանդանոցում, ես համացանցից տեսա լուսանկարներ էր տեղադրված, որ այս տղան այսօր, ես կարող եմ նկարները ցույց տալ, արդեն հիվանդանոցում է, սա Նիկոլի կողմից վարձված թուրք ոստիկանների ձեռքի գործն է։ Եվ ահա ապացույցները, որ Եղիշեն գտնվել է առաջնագծում, սա մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով պարգևատրվելու իր վկայականն է, և պատերազմի դաշտում Եղիշեն։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, որտեղ է Նիկոլի քայլարաս տարած թուրքերը, որտեղ է թուրքի լամուկ, ամենահին կարկառուն թալանչի լամուկը Ռուբեն Ռուբինյանը։ Ինչու չի խոսում, որտեղ են մյուս բոլոր թրաշամանուկները,
Սուրեն Գրիգորյանը, որը ասում էր, որ թուրքին սպանել բարերը, թշնամուն սպանել բարերը հայկական երկերի մեջից պետք է հանել, որտեղ է Լուսինե Բադալյանը, որը ամեն ժոպե սպասում էր հարմար պահի, որպեսզի խոնարհվեր թուրքերի առաջ, որտեղ են Մակունցները, որտեղ են Լենա Նազարյանները, որտեղ է Արարատը Միրզոյան, որտեղ են բոլոր քայլարաստները։ Ինչու չեն բարձրաձայնում այս խնդրի մասին։ Ինչու այսօր մի քանի ոստիկան չեն գնդակահարվել։ Այո, հենց պիտի այդ ոստիկանը, որը համարձակություն է ունեցել զինվոր, հաշմանդամություն ունեցող մեր առաջնագծում պայքարած զինվորին ծեծելու, լացացնելու, ստորացնելով բերման ենթարկելու, նա պիտի այսօր գնդակահարվի։ Այսինքն ինչ են ուզում անել։ Պայքարի ու հայրենասիրության ոգին սպանել, որպիսի վաղը, այսինքն հենց այսօր նաև, որ թուրքը մտել է Սյունիք և առաջ է գալիս, Գեղարքունիքում արդեն իր դիրքերն է հաստատել, մեզնից որևէ մեկը չհամարձակվի գնալ պայքարելու, պաշտպանելու մեր սահմանը, որտեղ կասենք, վայ, վաղը մեկը մեզ գալու են ու տանելու են ծեծելով բերման են ենթարկելու։ Մարդու իրավունքների պաշտպանի ուշադրությունն եմ հրավիրում, Եվրամիության դեսպանի ուշադրությունն եմ հրավիրում, հրավիրում եմ բոլոր այն ՀԿ-ների, գրանտակեր իրավապաշտպան ՀԿ-ների ուշադրությունը, որոնք ամեն վարկյան գոռում էին իրավունքների պաշտպանություն ու քանդեցին իմ երկիրը, իրենց գրանտների շնորհիվ։ Որտեղ են այսօր, ինչի չեն հաչում, որտեղ է Արթուր Սաքունցը։ Սիրելի հայրենակիցներ, դուք հարցեր չունեք Արթուր Սաքունցին, ինչու այսօր չի խոսում։ Չէ՞ որ ամբողջ կյանքում խոսում էր, իրավապաշտպան էր հանդես գալիս ինքը քիմիկ թե ֆիզիկ լինելով, և առելի քանակությամբ գրանտներ էր լափում, ու այդ գրանտներով կազմաքանդեց հայրենիքս։ Այո, կազմաքանդեց և հանցագործ է Արթուր Սաքունցը։ Ես Հայաստանի Հանրապետության պետ եկամուտների կոմիտեի ուղարկել էի հարցում, հարցումը հրապարակվել էր իմ Facebook-յան էջում, ես հիմա մեկ անգամ ևս այդ հարցումը կհրապարակեմ, և քանի որ այսօր ստացել եմ պատասխանը, բոլորիդ ուշադրությունն եմ հրավիրելու նաև այդ հարցի վրա։ Ինչու հետաքրքիր չէ, թե ինչու Սորոսի բացահասարակության հիմնադրամները անընդհատ ամեն տարի տարվա մեջ մի քանի անգամ մեծ առելի գումարներ դրամաշնորի տեսքով ուղարկում էր Արթուր Սաքունցին։ Որպիսի սա ինչ անի, ինչ է արել Արթուր Սաքունցը, սիրելի հայրենակիցներ։ Ես ամեն օր արդեն անդրադառնալու եմ սորոսական այդ գրանտակերներին, ով կես լումա, ցուցակը ամբողջ օրը նայում եմ, և ամեն օր հերթով բոլորի անունները տալու եմ, առաջինը սկսել եմ Արթուր Սաքունցից, որտեղ նաև օրվան էր համահունչ, իրավունքների պաշտպան է որպես հանդես գալիս, նաև պատասխանն եմ ստացել պետ եկամուտների կոմիտեի։ Միշտ ասում էր, որ պաշտպանում եմ իրավունքները, ում իրավունքները, հիմա այս տղայի իրավունքները ոտնահարված են, այսօր մի քանի մենթ թուրքի ոստիկան, թուրքի լամուկ Նիկոլի Վարձու ոստիկան պետք է գնդակահարված լիներ, կամ ականջները կտրվեր, տեղերը փոխվեր ականջների, որ հաջորդ անգամ իմանային, որ հայրենիքի զգացողությամբ որևէ մեկին բերման ենթարկելիս կամ վարչական ձերբակալություն իրականացնելիս պետք է հիմնվեն նախ առաջին հերթին խղճի վրա, բարոյական իրենց նորմերի վրա, և պիտի իրավունք ունեն նաև Ապորինի հրամանը չկատարելու։ Ով է Նիկոլը այսօր? Թուրքի ժամանակավոր պաշտոնակատար։ Իսկ ով է թուրքի ժամանակավոր պաշտոնակատարի Ապորինի հրամանը կատարող ոստիկանը, մենթը, որը հաշմանդամություն ստացած առաջնագծում պայքարած զինվորին, հերոսին ծեծում է, ով է դա, ո՞նց է գնալու իր տուն, ո՞նց է նայելու իր ծնողների աչքերի մեջ, ո՞նց է նայելու իր երեխայի աչքերի մեջ, ի՞նչ է լափելու, մի բուրարյուն է լափելու, թե Մայրամիգը իկրենքը չպացնի 5000 դոլարանոց մի կիլոն, կշրխկացնի կասի, դե տարեք լափեք ու եկեք ես, հիմա էլ ես հրամանն եմ տալու, ու մենք հանդուրժում ենք, ում այսօր ոչ մի հայրենասեր մարդ փողոց դուրս չի եկել պաշտպանելու այս տղա։
տղայի իրավունքները ու ասելու, որ ոստիկան, ես այս տղայի կողքին եմ։ Դու իրավունք չունես այս տղային ծեծելու, ոստիկան, թուրք ոստիկան, թուրք ժպ Նիկոլի Ապորինի հրահանգ կատարող ոստիկան, դու ինչ իրավունք ունես այս տղային ծեծելու, երբ որ նա առողջական խնդիրներ ունի, քո ծնողների, քո ընտանիքի, քո երեխաների անվտանգությունը ապահովելու համար։ Կատանք վիշվածքներ, ոստիկաններ, բարձրաստիճան և ստորակարգ ոստիկաններ, ինչ եք լափում դուք, ինչ եք խմում, ինչ եք ծխում, ինչով եք շնչում, ընդհանրապես դուք հասկանում եք, որտեղ եք ապրում, տականքներ, վիշվածք եք բոլորդ, վերևից ներքև, որ թուրքի լամուկի հրալանն եք պաշտպանում ու պահպանում, հայրենիքը ձերը չէ, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեք, թուրքը որ եկավ ձեզ չի մորթելու, պատերազմի օրերին ես հիշում եմ WhatsApp-ով ոնց էի գրում, որ Սոնա ջան, խոսիր այս խնդրի մասին, մեզ բերել են այստեղ, թողել են, ոչ զենք ունենք, ոչ հագուստ ունենք, ոչ ուտելիք ունենք, մեզ խաբել են, բա մոռացաք, հիմա տակուկ-տակուկ վեր եք ընկել, աշխատավարձ եք ստանում, այդ աշխատավարձ ով է տալիս, թուրքը, ասեմ ձեզ, Ալիևն է տալիս այդ աշխատավարձը, Էրդողանն ու Ալիևն են տալիս, ու դու կարամոթաբար Էրդողանից ու Ալիևից փող եք ստանում, որպիսի տանեք մի կտոր հաց առնեք, ձեր լամ ու գլակոտները լափեն, ամաչեք վերջապես, ամաչեք ու սթափվեք, կառավարության շենքը պահպանում եք, լուրջ եք ասում, ումից եք պահպանում, այնտեղ մենակ մի հոգի ա թուրք, թուրքի լամուկ ժպըն, հենց նրա մուտքը պիտի արգելեք, այդքան տղամարդ եք, այդքան փասիբ ունեք, այդքան արժանապատվություն ունեք, փասիբն ու արժանապատվությունը կենթանական բնազդը բավարարելը չի միայն, կամ ճոխ ճենջոտ սեղանների շուրջ նստել բաժակաճառով ասել, որ հանուն երեխեքի ենք անեմ, ինչ անեմ ենք, ինչ եք անեմ, թուրքին մտցնում եք կառավարության շենք ու պաշտպանում եք թուրքի անվտանգությունը, թուրքը այնտեղ մորթում ա, սահմաններով առաջ ա գալիս, մտել ա մարդկանց տները բռնաբարում ա, տղամարդկին հերթով, դուք էստեղ թուրք Նիկոլին անվտանգությունը ապահովում եք, Հայաստանի Հանրապետությունում փաստորեն ոստիկանությունը պատկանում է թուրքին, Էրդողանին և Ալիևին, բայց ամեն դա գիտեինք, տեսել էինք, բայց որ այս կարգի, որ հերոս տղային առաջնագծում հերոսությամբ վիրավորված արդեն հաշմանդամություն ստացած ջահել երեխուն, առյուծ տղային դուք կարող եք այնքան ծեծել, որ այդ երեխեն ցավից արդեն ձայն արձակի, դուք տականք եք, վիշվածք, թուրքի վիշվածք, հրմյատ գնահատեք, ստապ դատեք, ժողովուրդյան, ստապ նստեք, միատ նայեք այդ կադրերը, դուք ասում եք այսօր գերիներին խոշտանգում են թուրքերը, հա բա որ թուրքը տեսնի մենք մեզ նստած խոշտանգում ենք, են էլ հերոսներին է, սահմանա առաջնագծում, սահմանագծում հերոսացած, վիրավորված հերոս տղային, որ ոստիկանը Հայաստանի Հանրապետության ոստիկանի համազգեստը կրող, հիմա կարևոր չի այդ պահին, դրանք պարզ է, որ հայ չեն եղել, թուրք են եղել, բայց Հայաստանի Հանրապետության ոստիկանության համազգեստն են, չէ, հակել, ու ծեծ են, ջարդել են այդ երեխուն, բա պարզ է, որ ընդեղ մեր գերիներին էլ ավելի պիտի ջարդեն, ռասկուլաչիտ պիտի անեն բոլոր օրգանները ու ծախեն, բա ինչ ենք բողոքում թուրքից, միա թուրքի լամուկ Նիկոլի են պաշտպանում, որպիսի ընդեղ մեր գերիներին տան ջամահանեն, ան այդ կորածների հարցերով սենց ծնորվենք, չիմանանք որտեղ են այդ հերոս տղերքը, ու այստեղ մենք իրար մի բան անենք, սենց գզվրտվենք, այսա մոմի լույսի տակ արդեն թողեց թուրքը, ում շահերից է, բխում ես քաոսային վիճակը մեր երկրում, ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, եթե դրանց մեջ կան հայազգի մարդիկ, ուրեմն դուք եթե հայ եք, կամ եթե կասկածում եք, որ հայ եք, գնացեք ձեր գենը ստուգեք, պարզեք վերջապես, եթե պարզվի, որ ձեզնից մի քանիսի մեջ հայի արյուն կա կամ հայի գեն կա, ուրեմն հանեք այդ համազգեստը և կանգնեք ժողովրդի կողքը, կանգնեք, որպիսի մենք կարողանանք ազատվել սրանից, թուրքից ազատվենք, թուրքից
պետք է օր առաջ ազատվել։ Մինչդեռ դուք Թուրքին եք պաշտպանում։ Ու Թուրքի դեմ կռիվ տվողներից ոստիկանության բաժիններ եք բերման ենթարկում են ծեծելով։ Լուրջ եք ասում, դուք հայ եք։ Դուք ո՞նց եք մտնում ձեր տուն։ Սիրելի հայրենակիցներ, սա սահմռկեցուցիչ իրականություն է։ Ես ողջ օրը հետևում էի իր համացանցին լրատվությանը և սպասում էի, տեսնեի որևէ մեկը մի շարքային քաղաքացի կբարձրացնի այս խնդիրը։ Մենք խոսում ենք անընդհատ գերիների մասին։ Գերին մեր ձեռքով հերոս տղային գերուց բեթար ծեծին ջարդին գցին հիվանդանոց, ուր մենք լուր ենք, վայ հանգարդ չխոսենք, վայ հանգարդ Նիկոլի աչք ականջը չընգնի, վայ աստված ջան, բա որ նախկինները հանգարդ գան, ավելի լավա մենք սենց մնանք, Թուրքը մեզ ծեծի, ջարդի, վիրավորի, արժանապատվությունը ոտնահարի, բայց նախկինները շատ վտանգավոր է, հանգարդ նախկինները չգան, Նիկոլը նախկին չի, Նիկոլի կողքի Ռուբեն Ռուբինյանը նախկին չի, Նիկոլի Արարատ Միրզոյանը նախկին չի, Նիկոլի Արարատ Մակունցեն նախկին չէ, մյուս բոլորը նախկին չեն, ովքեր Նիկոլի կողքն են, այն միատունի բան, Վաղաշակ Հարությունյան նախկին չի, միատ Անդրանի Քոչարյան ունի լպրծուն իրա լակոտի հետ, որը կյանքում ոչ զինվորական ա եղել, ոչ բան ա եղել, էտ երեխու պաշտպանությանը ես եմ եղել, տեսել եմ ինչ են անում, ինչ խայտառակ վիճակով էտ երեխուն փափկասուն կյանքով մեծացնում են, փափուկ մատերով, ամոթ էլ ա, ամոթ, ուղակի ամոթ։ Փոխանակ մենք այսօր մեր ոտնահարված արժանապատվության վերականգնման մասին մտածենք, դրել ենք, չգիտեմ ինչ ենք անում, կապիկություն ենք անում, պետք է սթափ մտածել, արագ համախմբվել և սկսել Հայաստանի Հանրապետության արժանապատվության վերականգնման, վերածնման գործընթացը, որպիսի մենք արժանապատվություն ունենանք մեր իսկ փողոցում, մեր բակում, մեր հայրենիքում քայլելու։ Երբ որ իմ հայրենիքում ես քայլում եմ ու տեսնում եմ, ասենք, Ղափանի օդանավակայանում Թուրքի դրոշը, իմ արժանապատվությունը ոտնահարված է։ Ինչ գործ ունի Ալիևի դրոշը իմ հայրենիքում, Ղափանի օդանավակայանում, կարաք ինձ բացատրեք։ Ինչ եք նախկիններից այդքան սարսափում, սիրելի հայրենակիցներ, նախկինների ժամանակ Թուրքի դրոշը տեսել եք Հայաստանի Հանրապետության որևէ տեղ։ Ու երբ որ ես նկարում էի, Թուրքի դիպուկահարը ավտոմատը ձեռքին կադրում էր, երևում է, գալիս ու իր դրոշի տակ կանգնում է, այսինքն հստակ ինձ ասում է, որ այստեղ ինքն է տերը, իմ հայրենիքում, Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Ղափան քաղաքի օդանավակայանում դրել է դրոշը ու կանգնում է դրոշի տակ, ասում աստեղ կկրակեմ, գնա կամ գերի կվերցնեմ, բայց որևէ պատասխանատու այր չկա, չունենք, որը կանգնի ու դրան պատասխանտա և միջազգային հարթակներում և ներսում մեր երկրի գերագույն բարձրադիր ամբիոններից։ Մենք սրան ենք արժանի։ Սրա համար էիք փողոցներում այդ ճենջը ուտում, գոռում էիք դուխով ու խեղտվելով այդ խորովածը ուտում էիք։ Չեմ մոռացել, շատ լավ հիշում եմ այդ կադրերը, որ Երևանի բոլոր փողոցներում ճենջոտ խորոված էիք ուտում ու գոռում էիք դուխով։ Չեմ մոռացել նաև, որ դագաղ դագաղները երջանկությամբ պտտում էիք, գոռում էիք դուխով։ Տեսակ դագաղ դագաղները լցվեցին, տեսակ ինչ սատանայական գործարք արեցիք ու բերեցիք այս սև ցավը մեր գլխին։ Ուրեմն հենց նույն ձևով էլ պարտավոր ենք համախմբվել ու պայքարելու սրան հեռացնելու համար։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունում կա Թուրք, այո, Թուրք, որի անունն է Նիկոլ Փաշոգլի, և սրանից օր առաջ ազատվելն է մեր երկրի սահմանների անվտանգության երաշխիքը, մեր երեխաների անվտանգ ապրելու երաշխիքը, մեր բոլորի բարեկեցության երաշխիքը։ Ինչ եք կարծում, սիրելի հայրենակիցներ, այդ որ գոռում էիք դուխով ու մերժում էիք, ում էիք մերժում, ի՞նչն էիք մերժում, մերժում էիք Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգությունը, հա, մերժում էիք ազգային արժեքները,
Մերժում էիք ազգային արժեքները, որ համասեռամոլությունը, տրանսգենդերությունը, տրանսվիստիտությունը բերեք ու տարածեք մեր երկրում, որ այսօր օրը ցերեկող փողոցներում տրանսգենդերն ու համասեռամոլը համբուրվեն եւ այլ գործողություններ անեն ու քարոզը տարածեն, այլասեռում տարածեն, որպիսի հայ ազգը բնաջնջվի, իսկ թուրքը մնա, Ստամբուլյան կոնվենցիան որպիսի վավերացնի, Լազարոտի կոնվենցիան որպիսի վավերացնի ու մեր կրթական չափորոշիչներում մտցնեն երեխաների իրավունքներ եւ երեխաների ազատություններ։ Հայ երեխայի իրավունքը ով եւ որտեղ երբեւե ոտնահարել է։ Հայ երեխան կամ հայ կինը երբեւե ոտնահարված եղել է։ Տարիների ընթացքում Սորոսը իր բաց հասարակության հիմնադրամների միջոցով 21 տարվա ընթացքում 50 միլիոն դոլար ներդնելով իմ երկրում, քայքայեց իմ երկիրը։ Բարոյապես դարձրեց մեզ բարոյական բարոյապես արժեզրկված քաղաքացիներ։ Ես խնդրում եմ ուշադիր եղեք մեր եթերից ինչ է հնչում։ Բոլոր սերիալներում պարտադիր անբարոյականներ են, ստախոսներ են, խափեփաներ են, սա ցույց է տալիս այսօրվա մեր հայ ազգի կրթությունը, մշակույթը։ Այսինքն աշխարհին մենք այսպիսին ենք ներկայանում։ Եվ ինչ ենք անում, ուր ենք ձգտում, դեպի ուր ենք մենք ուզում գնալ։ Իսկ այսօր, երբ որ իրականում արդեն լեգենդ, հերոս Արյուց տղային ծեծում ու ջարդում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության համազգեստը կրող որևէ անձ, կարևոր չէ նրա ազգությունը, կլինի թուրք, ազերի, բայց նա կրում է իմ երկրի ոստիկանության համազգեստը, ուրեմն պարտավոր է խոնարհվել հերոսի առաջ, այսօր էլ պարտավոր են այդ հանցագործությունը կատարած ոստիկանները կանգնել պատասխանատվության առաջ օրենքի ողջ խստությամբ։ Ես դրա հետևողը լինելու եմ։ Ու հիմա ձեր թույլ տվությամբ, քանի որ մենք հոսանք չունենք հնարավորը, որ նոթբուքը անջատվի լիցքավորումից, շատ արագ ներկայացնեմ ձեզ Արթուր Սաքունցի ստացած գումարների չափը եւ պետ եկամուտների կոմիտեից ստացած պատասխանը։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ են դրանք անում եւ այսքան գումարը որ ստանում են, ինչի մեր երկրում, ինչ գործողություն են արել, ինչի ենք մենք լուր եղել եւ ինչի մենք հստակ չենք իմացել, թե ինչ է տեղի ունենում մեր երկրում։ Չէ՞ որ մեր երկրում իրականությունը բոլորովին սահմռկեցուցիչ է։ Ու մենք լուր ենք։ Լուր, չգիտեմ ում ենք սպասում եւ չգիտեմ թե ինչին ենք սպասում։ Ես ճիշտ է հարցումը իմեջում տեղադրված է, բայց ես ուզում եմ հարցումը կարդալ։ Հայաստանի Հանրապետության պետեկամուտների կոմիտեի նախագահ պարոն Էդվարդ Հովանեսյանին, Երևանի այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնության համահիմնադիր, Երևանի ավականու նախկին անդամ Սոնա Աղեկյանից տեղեկատվություն ստանալու մասին դիմում։ Հարցում. Հիմք ընդունելով տեղեկատվության եւ ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվացի առաջին կետը, խնդրում եմ տրամադրել տեղեկատվություն հետեւյալի մասին. Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը 2006 թվականի մարտի 5-ից ստացել է դրամաշնորային գումարներ Քաղաքացիական բացահասարակության հիմնադրամներից, ասել է թե Սորոսի հիմնադրամներից։ Ստորև ներկայացնում եմ Արթուր Սաքունցի ստացած գումարները եւ խնդրում եմ տեղեկացնել, թե Հայաստանի Հանրապետության պետական բյուջե որքան հարկ է վճարվել այս առելի գումարներից։ Ես հիմա ասեմ, որ 2006 թվականի մարտի 5-ին Արթուր Սաքունցը ստացել է 10,000 ԱՄՆ դոլար, 2006 թվականի սեպտեմբերի 29-ին Արթուր Սաքունցը ստացել է 39,973 դոլար ԱՄՆ, 2007 թվականի նոյեմբերի 27-ին ստացել է 37,851 դոլար, 2007 թվականի սեպտեմբերի 25-ին ստացել է 15,538 ԱՄՆ դոլար, 2008 թվականի նոյեմբերի 28-ին ստացել է 53,700 ԱՄՆ դոլար, 2008 թվականի մարտի 28-ին ստացել է 31,973 ԱՄՆ դոլար,
2008 թվականի սեպտեմբերի 29-ին ստացել է 15290 ԱՄՆ դոլար, 2009 թվականի դեկտեմբերի 19-ին ստացել է 44296 ԱՄՆ դոլար, 2009 թվականի սեպտեմբերի 29-ին ստացել է 35006 ԱՄՆ դոլար, 16 թվականի հունվարի 27-ին ստացել է 10265 ԱՄՆ դոլար, իսկ 11 թվականի փետրվարի 24-ին 65000 ԱՄՆ դոլար, 12 թվականի ապրիլի 1-ին 6885 ԱՄՆ դոլար, 14 թվականի հուլիսի 1-ին 123000 ԱՄՆ դոլար, 14 թվականի օգոստոսի 1-ին 12000 ԱՄՆ դոլար, 14 թվականի օգոստոսի 1-ին 12000, 14-ի նոյեմբերի 26-ին 10000 ԱՄՆ դոլար, 15 թվականի մարտի 20-ին 6000 ԱՄՆ դոլար, 15 թվականի ապրիլի 30-ին 90798 ԱՄՆ դոլար, 15 թվականի ապրիլի 30-ին 55375 ԱՄՆ դոլար, 16 թվականի սեպտեմբերի 1-ին 104000 ԱՄՆ դոլար, 18 թվականի հունվարի 8-ին 114720 ԱՄՆ դոլար, 2019 թվականի հունվարի 7-ին 130000 ԱՄՆ դոլար, ընդհանուր թվով 1,022,323 ԱՄՆ դոլար դրամաշնորից, որքան է կազմում պետբյուջե մուտքագրված հարկը, սա իմ հարցումն էր, որը ես ուղարկել էի պետեկամուտների կոմիտե, և պետեկամուտների կոմիտեից այսօր ես ստացել եմ դրա պատասխանը, հիմա ես տեղեկացնեմ ձեզ դրա պատասխանի մասին։ Ուրեմն պատասխանը, ի պատասխան ձեր հարցմանը գրությամբ ասում ենք, գրությամբ հայցվող տեղեկատվության վերաբերյալ հայտնում ենք, որ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ հասարակական կազմակերպության կողմից 2006 թվականի հունվարի 1-ից մինչև 2021 թվականի մայիսի 18-ը հարկային մարմին վճարվել է ընդամենը 373,628 ՀՀ դրամի հարկի գումար։ Միաժամանակ հայտնում են, որ դրամաշնորների վերաբերյալ տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության պետեկամուտների տեղեկատվական բազայում չի հավաքագրվում։ Այսինքն, չնայած ես հետագա ուղիղ եթերների ընթացքում կտեղեկացնեմ, որ երբ որ թուրք Նիկոլը եկավ և իրեն հրահանգված էր, որպեսզի այդ գումարները ամբողջովին ծախսվեն իրենց նպատակի համար, իսկ իրենց նպատակը Հայաստանի Հանրապետությունում ազգին, հայ ազգին պարակտելն էր, բարոյահոգեբանական պարակտվածություն ստեղծել եմ, անհանդուրժողական մթնոլորտ ստեղծել և հաստատել եմ, արցախցի, հայաստանցի, սյունեցի, գյումրեցի տարանջատումներ իրականացնելն էր և արցախի հանդեպ ատելություն սերմանել եմ, նաև մեր կրթությունը, առողջապահությունը, գիտությունը, մշակույթը վերացնելը, տնտեսությունը լիովին քայքայելը, ապա անմիջապես իշխանությունը ստանձնելուց հետո թուրք Նիկոլը դրամաշնորների վերաբերյալ նոր որոշում հաստատեց կառավարությունով, որով դրամաշնոր ստացող կազմակերպությունները այլևս ազատվեցին հարկերից և այլևս հարկեր չվճարեցին պետական գանձարան։ Այսինքն մեկ անգամ ևս փաստում ենք, որ ահռելի ցանց է աշխատել, և նաև պետք է հիշենք ու չմոռանանք, որ Սորոսի հիմնադրամները ոչ թե հենց այդպես ուղակի հիմնադրամ է գումարը տալիս են, այլ կոնկրետ պատվիրատուն մեր երկիր գումարներ ուղարկելու Ադրբեջանը և Թուրքիան են, Ադրբեջանը և Թուրքիան հատուկ ծրագրով մոտեցել են Սորոսին և ասել են, որ ինչքան գումար է անհրաժեշտ, որպեսզի Հայաստանում այս ամենը իրականացվի։ Եվ Սորոսը վերցնելով արդեն նրանցից գումարները, իսկ մենք հասկանում ենք, որ այդ նպատակը իրականացնելու համար ոչ Էրդողանը, ոչ Ալիևը որևէ գումար չէին խնայելու, դրամաշնորային ծրագրերի մեկնարկ են հայտարարել և ծրագրերը կազմել են արդեն նախապատրաստվածություն, որոշակի սեմինարներ անցած, ծրագիրներ այդ նպատակով կարողացող գրողները, որոնք են Արթուրը Սաքունց, Նիկոլ Փաշինյանի Լարա Ահարոնյանը, Նիկոլ Փաշինյանի կողմից Գայանե Անդրեասյանը և էլի շատ մարդիկ, ում անունները հայտնվում են
Սորոսի դրամաշնորների ցուցակում, եւ նրանք ջանքու երանդ չեն խնայել, որպիսի իրենց տրված դրամաշնորի նպատակը իրականացնեն։ Օրինակ, իրավապաշտպան հանդիսացող քիմիկ Արթուր Սակունցը, քիմիկ թե ֆիզիկ, չեմ հիշում, Արթուր Սակունցը հիանալիորեն հասել է իր նպատակին։ Այս ահռելի գումարները գրպանելով, նա իր նման մի քանի անհայրենիք արարածների միջոցով մեր երկրում անընդհատ խոսել է մարդու իրավունքների, դատապարտյալների, զինվորների իրավունքների ոտնահարումից, սակայն իրականում դրա թաքթակնված կարևոր մեսիջը հասցրել է հայրենակիցներին, մեզ բոլորիս, և հասավ թուրքը իր նպատակին։ Այնպես որ Սորոսի հիմնադրամներից թեկուզ մի դրամ ստացած որևէ մեկը իրավունք չունի հետագայում լինել իմ հայրենիքի օրենսդիր կամ գործադիր մարմնում, իրավունք չունի մասնակցելու իմ երկրում պետության հայրենիքի արժանապատվության վերականգնման գործին, նրանք պետք է դատվեն օրենքի ամենայն խստությամբ, և պետք է օրինակ հանդիսանան, որպիսի հետագայում երբևէ մեր սերունդների մեջ նման փաստեր չարձանագրվեն, և մեր երեխաները կամ մեր թոռները կամ մեր հետագա սերունդները այս խնդիրների հետ չբախվեն։ Պետք է կարողանանք ունենալ ազգային գաղափարախոսությամբ պետություն, ազգային հենքի վրա, արժեքների, ազգային արժանապատվության հենքի վրա հիմնված կրթություն, գիտելիքահեն կարևորը կրթություն, և կարողանանք այս ամենը օգտագործել ի նպաստ մեր գիտության զարգացման, մեր մշակույթի պահպանման և զարգացման ու տարածման, մեր տնտեսության զարգացման և ամենակարևորը մեր բոլորիս արժանապատվության վերականգնման։ Իսկ մեր արժանապատվությունը ոտնահարված է, քանի դեռ թուրքը թեկուզ ժպ-ի կարգավիճակով իշխում է և ապօրինի հրահանգները իջեցնում մեր հայրենիքի, մեր սուրբ հայրենիքում։ Այնպես որ ես խնդրում եմ լինենք արդարամիտ, դատենք արդար, իրողությունը գնահատենք սթափ և հասկանանք, որ մենք ժամանակ չունենք, ոչ մի բան անելու ժամանակ չունենք։ 3 տարի ամեն օր զգուշացրել ենք, և ես, և իմ թիմակիցները, և իմ գործընկերները զգուշացրել ենք, որ սա հատուկ ծրագիր է իրականացվում մեր հայրենիք, մեզ հայրենազրկելու են։ Դուք ֆեյքաբուծարանների կամ այլ բաների միջոցով ասել եք, որ չէ, թողեք թող աշխատի, բան Սերժի ժամանակ խի չէիք խոսում, բան Նիկոլի նախկինների ժամանակ ինչի չէիք պայքարում, ասենք դուք լավ գիտեք, որ եղել ենք միշտ առաջնագծում, բայց հիմա առաջնագիծը մեր յուրաքանչյուրիս տան բակն է, յուրաքանչյուրիս փողոցն է, որովհետև քանի դեռ թուրքը, Նիկոլը, թեկուզ ժպ-ի կարգավիճակով մեր երկիրն է ներկայացնում և մեր երկրի անվտանգության թիվ մեկ պատասխանատուն է և երաշխավորը, ապա ամեն րոպե մենք կարող ենք մեր դուռը բացել և տեսնել մեր դիմաց կանգնած Ալիևին և իր տիկնոջը, ովքեր Աննայի հրավերով արդեն կլինեն Երևանում, և կասեն ինչու մուղամի ձայնը բարձր չի հնչում, կամ ինչու թեյը դեռ պատրաստ չի։ Իսկ որպիսի ես ամենի ականատեսը չլինենք արդեն մեր տներում, մեր հայրենիքում, ականատեսնենք, բայց արդեն մաշկի վրա չզգանք, պետք է լինենք ակտիվ առաջնագծում։ Իսկ առաջնագիծը մեր բակը, մայթը, փողոցն է, որը պիտի հեղեղված լինի մեզնով, յուրաքանչյուրովս։ Facebook սոցիալական ցանցը շատ հաճելի է, որ մտնում է կոմենտներ են գրում եւ այլն, բայց պետք է ժամանակավորապես սա օգտագործել ուղղակի որպես գործիք եւ այդքանը՝ դուրս գալ փողոց, ազատվելու թուրքից։ Իսկ հերոս տղայի իրավունքները ոտնահարած ոստիկանների ոստիկանների պատժելիությամբ, ովքեր իրավաբաններ, իրավապաշտպաններ, ովքեր կան, որ պատրաստ են զբաղվել այդ գործով, խնդրում եմ անձնական նամակի միջոցով կապվել։ Գենետիկորեն նրանց և ովքեր են կրում Հայաստանի Հանրապետության ոստիկանի համազգեստը։ Լիցքավորումից էլ կարող է անջատվել նոտբուքը, ես բոլորիդ լավ երեկո եմ մաղթում, եթե կարելի այդպես ասել, ուղղակի մաղթում եմ երեկո, որպիսի մտածենք մեր հետագա անելիքների։